Ինչի ես դու սկսում զբաղվել թրեյդինգով։ Որովհետև դու հավատում ես քո ուժերին, ճիշտ է։ Սկսելուց առաջ դու վստահ ես, որ քո մոտ կստացվի։ Վստահությամբ քո մոտ ստացվելու է, դու սկսում ես սովորել ու զբաղվել թրեյդինգով։ Սկզբնական շրջանում 90%-ի մոտ միշտ ստացվում։ Այս հենց է բաժանվում, նայ։ Վստահությունը շատ բարձր, high մակարդակի վրա է, որովհետև դու գիտես, որ դու ճիշտ ընտրություն ես արել։ Ու այս բարձր վստահության վրա սկսում ես պլյուսներ փակել։ Մի երկու անգամ սկսում ես ստոպ բռնել, մինուս գնալ, լիկվիդանալ, գնում է ներքև։ Ընդ որտեղից որ սկսել ես։ Ու արդեն էս սրա պատճառով սկսում է մտնել այս ճանապարհը, որը որ եթե դու չունենաս կոնկրետ հստակ ուղղորդող մարդ, քո մոտ կարա տևի 2-ից 3 տարի։ Եթե դու քեզանով անես, են կպնում ես ոլորտին, որտեվ սկզբից վստահ եմ, որ իրանց մոտ ստացվելու է։ Ու այս արդեն ճանապարհի մեջ 60%-ը դուրս է մնում, ելնում է մեջից։ Այս ճանապարհը հենց անցնում ես, արդեն սկսում ես իմանալ խի ես անում, սկսում է քո մոտ աշխատել ինչը, գիտակցական համակարգը արդեն։ Հենց սկսում ես բռնել այս մի բանը, հետ ես գալի քո այն վստահելի ճանապարհին, դե իսկ որ սկսել ես ու հելել ես վերև։ 90%-ը այս ճանապարհի վրա դուրս են գալի։ 100%-ը այս ճանապարհը սկսում են, որովհետև վստահ են իրանց վրա։